Բեղակարային հիվանդությունները ախտորոշվում են մեզանից շատերի մոտ, սակայն ոչ բոլորս ենք դրան ուշադրություն դարձնում և ժամանակին դիմում հետազոտության։ Բարի լույս, օրվա դեղատոմսն այսօր քննարկելու է հենց բեղակարային հիվանդությունն ու ամենակարևորը, պարզելու է, թե ինչ մեթոդով կարելի է այս հիվանդությունը ախտորոշել։ Այդ հարցում մեզ իհարկե կօգնի ԻՄԱ բժշկական կենտրոնի ռադիոլը Կարինե Սեփխանյանը, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կխնդրեմ մի փոքր ավելի պատկերավոր բացատրեք, թե ինչ է լեղակարային հիվանդությունը։ Լեղակարային հիվանդությունը կամ խոլելիթիազիսը դա լեղապարկում քարերի առկայությունն է։ Ինչպես գիտենք, լեղապարկը լյարդի տակ գտնվող պարկաձև օրգան է, որտեղ հավաքվում է լյարդի բջիջների կողմից արտադրված լեղին։ Լեղին մասնակցում է ճարպերի քայքայմանը հիմնականում 12 մատնյա աղիքում ենթաստամոքսային գեղձի հյութի հետ միասին։ Նրա բաղադրության մեջ մտնում են շատ տարբեր օրգանական նյութեր, և եթե փոխվում է լեղու կոնսիստենցիան, ապա այն կարող է թանձրանալ, փաթիլավորվել, պնդանալ և առաջանալ նստվածք, և իհարկե հետագայում նաև քարեր։ Որոնք են այս հիվանդության առաջացման պատճառները։ Պատճառները բազմազան են՝ ստամոքսաղիքային տրակտի հիվանդությունը, ճարպակալումը, սխալ սննդակարգը, երկարատև դիետաները, հատկապես ես ուզում եմ ուշադրությունը հրավիրել այս ենթակետի վրա, քանի որ մեր աղջիկները պահելով դիետաներ և երկար ժամանակ սոված մնալով նպաստում են նրան, որ լեղին դուրս չի գալիս լեղապարկից և առաջանում է կանգային պրոցես, հետագայում նաև քարեր։ Ինչ ախտանիշներ կան այս հիվանդության պարագայում, ինչ գանգատներ պետք է ունենան, որպեսզի դիմեն արդեն ձեր օգնությանը։ Լինում են դեպքեր, երբ մարդը իր ամբողջ կյանքի ընթացքում նույնիսկ չի իմանում, որ ինքը ունի լեղապարկում քարեր։ Դրանք կոչվում են համր քարեր։ Սակայն հնարավոր է, որ քարը դուրս գա լեղապարկից, անցնի լեղածորանով, խցանելով լեղուղիները, վատերյան պտկիկը, առաջացնելով խիթ։ Այս դեպքում այո, մենք ունենում ենք գանգատներ, որոնք նույնիսկ կարող է հասնել վիրաբուժական միջամտության։ Այ հետաքրքիր է, սովորական մարդիկ կարող են և ինչ կերպ կարող են նաև իմանալ, ունեն լեղապարկում քարեր, թե ոչ։ Այո, շատ հեշտությամբ կարող են անցնել ուլտրաձայնային հետազոտություն, և քանի որ ես նշեցի կան քարեր, որոնք կարող են բացարձակ կլինիկա չունենալ, ապա խորհուրդ ենք տալիս տարվա մեջ գոնե 1-2 անգամ անցնել ուլտրաձայնային հետազոտություն, որի ժամանակ գնահատվում է լեղապարկի չափերը, պատերը, այսինքն կա բորբոքում թե ոչ։ Լինում են դեպքեր, երբ ունենում ենք այնքան դիլատացված, լայնացած լեղապարկ, որ վտանգ է առաջանում նույնիսկ լեղապարկի պայթելուն։ Այսօր ունեցել ենք պացիենտ, որը չի իմացել, որ ինքը ունի լեղապարկում քարեր։ Տեսնում ենք, ամբողջ լեղապարկն է կրճատված, արդեն լեղի գրեթե չի պարունակում, պատերի հաստացած, և ամբողջ խորոչը զբաղեցնում են քարեր, որոնք, ինչպես նկատում ենք, բավականին մեծ են չափերով։ Մեր լեղապարկն է, որը գտնվում է լյարդի տակ, պարունակում է լեղի, որը մասնակցում է նաև 12 մատնյա աղիքում մարսողությանը։ Երբ որ առաջանում է լեղու կանգ, տեսնում ենք արդեն փաթիլավորված լեղին և քարեր, որոնցից մեկը անցնելով ընդհանուր ծորանով խցանեց լեղածորանը, որը բերեց լեղապարկի դիլատացիայի, այսինքն լայնացման, լեղու որակի կազմի փոփոխության, լեղին դարձավ թարախային, հետո արյունային, որը իհարկե արդեն կարող է բերել սուրտ խոլեցիստիտի նոպայի։ Որոնք են լեղապարկի քարերի տեսակներն ու չափերը, և արդյոք ի վերջո լեղապարկի քարը հնարավոր է բուժել դեղորայքային տարբերակով։ Այո, քարերի բնույթը լինում է տարբեր, խոլեստերինային քարեր են լինում, որոնք դեղնավուն են, պիգմենտային քարեր, որոնք կանաչից, դարչնագույնից ընդու մինչև սև գույնի, և խառը բնույթի քարեր։ Եվ պետք է նշել, որ քարերը կարող են լինել եզակի և բազմակի, ամբողջ լեղապարկը լցված լինի քարերով, չափերը մի քանի միլիմետրից մինչև մի քանի սանտիմետր։ Շատ ժամանակ ունենում ենք դեպքեր, երբ պացիենտը նշում է, որ չէ, որ փոքր քար է, բժշկուի ջան, ոչինչ, եկեք չվիրահատենք, սակայն պետք է նշել, որ այդ մանր քարերը իրենցից ավելի վտանգ են ներկայացնում, քանի որ նրանք հեշտությամբ կարող են անցնել ընդհանուր լեղածորանը և առաջացնել խցանում։ Շատ եմ լսել, որ ասում են լեղապարկի քարը կրակում են կամ ինչ-որ նման բան, միայն վիրահատական տարբերակով է հնարավոր բուժել, թե կան այլ մեթոդներ այս խնդրից խուսափելու համար։
Լեղապարկի քարերը ցավոք սրտի հնարավոր չէ ձեր նշած եղանակով գրակել կամ վերացնել։ Այս դեպքում կատարվում է լեղապարկի ընդհանուր հեռացում, որը կարող է լինել լապարասկոպիկ մեթոդով կամ որովայնի արդեն հատման միջոցով։ Կարող եք նշել, թե Իմա բժշկական կենտրոնում ինչ ակցիաներ են գործում։ Իմա բժշկական կենտրոնում գործում է նոր ծառայություն՝ տնային կանչ, կարող են զանգահարել 50-80-50 հեռախոսահամարով և ծանոթանալ պայմաններին։ Բացի դրանից, այս շաբաթ որովայնի ուլտրաձայնային հետազոտությունը կկատարվի 3000 դրամ։ Շնորհակալություն։ Դե ինչ, դուք արդեն ամեն ինչ գիտեք լեղաքարային հիվանդության մասին։ Ինձ մնում է հիշեցնել, որ ժամանակին պետք է դիմել բժշկին հետագա խնդիրներից խուսափելու համար։ Օրվա դեղատոմսն այսօր այսքանն էր։ Մինչ նոր հանդիպում։Շարունակությունը դիտեք Shunt Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադրան բաժնում կգտնեք Shunt-ի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը և ֆիլմերը։